Մարդկանց վիշտն ու ցավը իրանց, ասենք, արդեն տվել է Աստված, հա, իրանց երեխեքին կորցնելով կամ իրանց եղբորը եւ այլն, այս մարդիկ իրանց դարդու ցավը թողած, այսօր ասում է, մենք ինչ նայում ենք անընդհատ բողոք, դժգոհ, էսի, էնի, հեռացի, դավաճան եւ այլն եւ այլն։ Մարդիկ ասում են, եթե մենք կորցրել ենք մեր հարստությունը, հա, մեր երեխուն, մեր աղբորը, մենք որ չենք ելնում այտենց ինչ որ բաներ ուզում, դուք եք մեր փոխարեն անում այդ ամեն ինչը։ Ու իմիջիայլոց ասեմ, նման մարդիկ շատ են այսօր, ու հիմա փորձում են համախմբվեն, ամեն մեկը իրանց քայլը անի, որ այս մարդկանց հասկացնեն, որ ժողովուրդ ջան, այդ ամբողջ այդ զոհը, այդ ամբողջ այդ կորուստը մերն է, եթե մենք դրա համար չենք դուրս գալիս ու չենք պայքարում, հասկանալով, գիտակցելով, թե ինչից ելնելով, ուրեմն դուք մի արեք այդ ամեն ինչը։ Ու այսօր այդ ծնողը ինձ մի հատ հետաքրքիր բան ասեց, ես իմ ամեն լայվի ժամանակ ես զգուշացնում եմ, որ ես քաղաքական ոչ մի հայացք չունեմ, իմ համար առաջնայինը իմ զինվորն է։ Ու ես այսօր իմ անելիքն ու իմ պայքարը իմ զինվորի համար եմ անում։ Ուրեմն այսօր այդ զոհվածի ծնողը ինձ մի հատ բան է ասում։ Ժողովուրդ ասում է, պատկերացնում եք, եթե մենք այդ 3 խոշոր պետության դեմ կռվում էինք ու համաձայնության չգային, պատերազմը շարունակեին ու ավելի շատ զոհեր ունենայինք։ Կա մեկը, որ կարա իմ երեխու կյանքը հետ բերի։ Այդ որ հելել եք, գոռում եք, սենց չգիտեմ ինչ եք անում, մեկը կա մեջներից, որ այդ ծնողներից մեկի երեխուն կարա հետ բերի։ Կամ այսօր այդ երեխու ծնողը չի PR-անում, հելում չի վատանում, որ իր երեխեն գիտենք սաղսել, որ տրակցրել են, շենք շինություն չունենք, մարդիկ անգարում են կամ եւ այլն, այդ զինվորի ծնողը շատերը դուրս չեն գալի, մի քանիսը չգիտեմ ինչից ելնելով են դուրս եկել, ինչ են արել, դա իրանց խնդիրն է, ասենք այդ երեխեքի մահացած երեխու հերնաս մտաղեց, թող ոտերը չլներ, ձեռները չլներ, բայց այդ սառը բիտոնին քներ։ Դուք հասկանում եք ինչ ցավերի մեջ ենք մենք հիմա։ Ժողովուրդ, եկեք մի բան հասկանանք, էլի։ Եկեք հասկանանք, որ ի վերջո լինելու է մեր հոգեբանության մեջ մի հատ բան, որ մեկս մեկից ձեռ բռնենք, մեկս մեկից լավը կամենանք, մեկս մեկից բարեհոգեբանական են ոնց որ ասած օգնությունը տանք, որ այդ մարդու մեջի հոգեբանությունը փոխվի։ Ժողովուրդ, ոչ մեկ կլինի նախկինը, կլինի ներկան, կլինի ապագան, ով ուզում է ալնի, իմ համար անամ սերավնոյա, իմ երկրի համար լավ ալնի, ու իմ երեխեն, որ հեսա վաղը մյուս օր մեծանա, պատերազմ չտենա, իմ միակ նպատակն ու ցանկությունը դա է։ Ոչ մեկ չի կարող այդ երեխեքի կյանքը հետ բերի, հասկանում եք։ Հիմա ինչ էլ գոռակ, ինչ էլ անեք, բան չի փոխվելու։ Միակ բանը ստեղ, որ մենք պետքա լինենք պահանջատեր, մենք պետքա հասկանանք, մենք մեր երկրից ինչ ենք ուզում։ Եթե ինչ որտեղ էլ մեր կառավարությունն է, Պողոսն է, ինչ որ բանը թերանում է, մենք պետքա համախմբված լինենք, նստենք այդ մարդկանց հետ զրուցենք կամ ինչ որ հանդիպում կազմակերպենք, այդ մարդկանց ասենք, գիտեք ինչ, էսի ճիշտ ճանապարհն է, եկեք սրանով առաջնորդվենք, որ հասկանանք ինչին ենք հասնելու։ Ոչ թե ամեն մեկս իր հերթին մի հատ քլունգ վեկալի սկսի փոսը փորելը, փոսը հետո։ Այդ փոսը սաղիս համարել լինելու է, վաղ թե ուշ բոլորս էլ դառնալու ենք հող։ Եկեք մի քիչ ուրիշ ձև նայենք, էլի էս ամեն ինչին։ Ես չեմ ուզում ասեմ, այս թվին էս էր գրած, այն էր գրած, այն էր գրած։ Ես մի հատ բան եմ այն օրը վիդեոները հետ եմ տալի, ես մի հատ բան տեսա, որ այնտեղ կոչ է արվում կին թե տղամարդ խոսքի, ով ինչ տունը զենք ունի, վերցրեք դուրս եկեք սահման։ Ինձ չի հետաքրքրում, կհելներ թե չհելնի, դա չի հետաքրքրում։ Բայց հետաքրքրում է այն, որ եթե կոչը եղել է, եթե տես միասնական ազգ էինք, եթե մենք ուզում էինք մեր ազգը պահեինք, մեր այս ինչը, այն ինչը, բախի չարինք։ Չարինք, որովհետև չէինք կարա, որովհետև չէինք ուզում, որովհետև մեր մեջ այնքան բան կա, որ ինձ այդ հասկացողությունը այնքան շատ է, որ մեր մոտ ոչ մի բան չի լինի։ Նաև անդրադառնամ մի հատ ուրիշ երկրորդային հարցի, որը ես շատ կուզենամ
թե մեր կառավարությունը, թե Ղարաբաղի կառավարությունը, թե ղեկավարությունը սաղել իմանան։ Ժողովուրդ, այդ Ղարաբաղցուն, որը տենց հետ եք տանում, շատ լավ եք անում, սաղին պետքա հետ տանեն, իրանց տները թող իրանց տները պահեն։ Ես այսօր այնքան լծված եմ այդ մարդկանց մեծամասնության դեմ, որ ես կռվում էի իմ ընկերները ու իմ աղբերները կորում էին, մարդիկ ստե նաշնոյ կլուբներում էին գույլա տլնում։ Ու այդ մարդը այսօր հետ է եթում, ընտանիքում քանի հոգի կա, ինչ որ 60 քանի հազար դրամ ամսական պետք է գումար ստանա, որ ենթադրենք այդ ընտանիքը լինում է 4 հոգանոց ընտանիք, ճակերտների մեջ ասած, նո 250,000, հա, սենց գրուբը գավարյա, փող է ստանալու ամեն ամիս, ինչի համար, որ փախը եկեստե գուլյատ ա եղե, հիմա էլ էթում է, որ այդքան փող ստանա, օթից էլի ապրի, հա, չէ, թոյ թե իրա քրտինքով ստեղծի, այդ իրա հասանելիք փողը, թո ճշտեն այդ մարդը եղել է պատերազմում, եթե եղել է, ես իրա կյանքին մեռնեմ, ամեն ամիս էլ 10,000 մենք քյոմա գլնենք կոպիտ ասած, բայց եթե այդ մարդը չի եղել, փախը հետ է եկե, աղբեր ջան, այդ մարդը չունի ստանալու բան, այդ մարդու փայ բաժինը 4 հոգանոց, պետք է մեր վիրավորին հասնի, մեր զոհվածի ընտանիքին հասնի։ Այսինքն մենք այդքան կնդե մատաղ լնենք, հա, մեր երեխեք այդքան մատաղ լնեն, ստեղ մարդիկ կան գուլյատ լնեն հետ այդքան օթից փողերի տեր լնեն, խի աղբեր։ Կա մեկը, որ կարա ինձի բացատրի, ասի սրանից ելնելով սրա համար էդի արգում է։ Չկա կառավարությունում մեկը, որ միացես դնի հանի այդ ցուցակները ծառայողների, նայի խոսքի Պողոսյան հնդիկ, եղել ես մարտի դաշտում, հա աղբեր ջան, ընտանիքը 4 հոգանոց ընտանիքա ցավըտել տանեմ, վեկալ ես քո ամեն ամսվա փողը։ Պողոսյան ես ինչ, եղել ես չէ, վсё, հաջողություն գնա քո քրտինքով ստեղծի։ Ու այդ գումարը թո տրամադրվի մեր վիրավոր երեխեքին։ Լիքը, էդուլիս նման լիքը անապահով ընտանիք կա։ Լիքը։ Նորից էս այլի են փողերը գգա, Ղարաբաղը Ստեփանակերտը բան, արա թո սարքեն, թո ծաղկացնեն, թո սարքեն խոսքի Սինգապուր, բան չունեմ ասելու, բայց թո ճիշտն էլ գնահատեն, թո կշռադատեն արդյոք էս մարդուն արժանի է էդի։ Այսօր մարդիկ անեցա, որ ասենք տունը պրոստը պարապ նստած չենք, էլի ամեն ինչով հետաքրքրվում եմ, ամեն ինչով իմ զինվորի կողքին կայնացեմ, մարդիկ ասենք գումար պետք է ստանան, հետ ձգձգվում է եւ այլն եւ այլն։ Մի բան էլ կխնդրեմ։ Մարդ կա ոտերը կդրած է, տունն էլ ունի 2 հատ անչափահաս երեխա, կինը զորով յոլա է տանում։ Այդ մարդը ի վիճակի չի գնա իր թղթերը հանձնի, որ իր հասանելիք պետության, իր տուժված կյանքի համար գումարը հատկացվող հատկացնեն։ Չենք կարող մի հատ խումբ ստեղծենք, որ այդ խումբը ցուցակներով էթա տվյալ մարդու տուն, փաստաթղթերը հավաքի, տանի ներկայացնի ու այդ մարդը իր աջակցությունը ստանա։ Ինձ թվում է կարանք անենք։ Մեկը ես պատրաստակամ եմ իմ աշխատանքային ժամից հետո մի քանի ժամ էլ տրամադրեմ ցանկացածի տունը մտնեմ, լրացնեմ այդ ամեն ինչը։ Ասենք հետաքրքիր է, էլի ինչ մտածելակերպ է։ Դիմեն ես ինչ, ոնց դիմեմ, ոտերս կդրած աղբեր, կարաք ինձ ասեք, ոնց դիմեմ։ Ձեր չունեմ, չի ստորագրում, ոնց անեմ, կարաք ինձ ասեք։ Մի ծրագիր մշակեք աղբեր ջան, մարդիկ այսօր հաստատ լիքը մարդ կլինի, որ կամավոր կուզենա գա աջակցություն տա, մի ժամ, 2 ժամը տրամադրի, գնա նման մարդու տուն, համ մի հատ իր ճակատը պաչի իր արածի համար, համ էլ ասենք այդ դոկումենտների հարցով զբաղվի։ Ես մեկը հաստատ պատրաստակամ եմ։ Ու իմ հետ հաստատ լիքը մարդիկ կաջակցեն այդ ամեն ինչին։ Մենակ տեղից նստել ասելով չի, նորից եմ ասում, խնդրում եմ, էսի տարածեք, թող հասնի պատկան մարմիններին, պետքա իրանց էլ կասեմ, կնստեմ, կզրուցեմ, կասեմ խի եմ ես ամեն ինչը ասում։ Եթե մի մարդը ստուգում եմ փաստաթղթով, որ ինքը պատերազմի դաշտում չի եղել Ղարաբաղցին փախել է, այդ մարդուն միանշանակ գումար պետք է չհասնի։ Թող էթա իր տրուդով վիզ դնի, իր տունը սարքի, իր աշխատանքը գտնի, աշխատի։ Կամ հեշտ բաններ էլի, վсё գնացինք, ուր եք եթում աղբեր, դուք ընդ հող ունեք, տեղ ունեք, եք եթում։
Գնացեք սարքեք, ստեղծեք։ Համ էս երեխան գանդեք կրվի մեռնի, համ էլ թողեք դուք գաք ստե, չհասկացա հետո։ Ուրեմն որը տենց այս երեխեքը պետք է Ղարաբաղ չծառայեն։ Մենք ունենք հող, ունենք տարածքներ, սաղ էս պատրաստենք, եթենք պահենք մեր հողն ու տարածքը։ Ժողովուրդ, էսի մեզնից է կախված, հասկանում եք, մենք պետք է համախմբենք, մեր սառը դատողությունով մարդկանց բերենք, նստենք, իմ համար էլի եմ ասում, կապ չունի, ներկա, անցյալ, ապագա կամ չգիտեմ ինչ։ Նստենք, ասենք, ախպեր ջան, հələ եկեք մենք ճիշտ լուծում գտնենք այս հարցին։ Մենք եկեք հասկանանք։ Ոչ թե ասենք, ով ոնց ինչ ուզի անի, չէ, ախպեր։ Փաշինյանը ասել է, հա միշտ էլ կրկնել է, դուք եք ընտրել ձեզնով է, չէ։ Դե բերեք հավաքվենք այդ մարդու հետ նստենք խոսանք, կարող է այդ մարդը պայտակ ինչ-որ մեծ սխալ քայլ է արել, փորձենք օգնենք ուղղի այդ մարդը սխալ քայլը։ Ժամանակ տրամադրենք ուղղի, չի կարենա նոր այդ ժամանակ կփոխենք, փոխել է այսօր մեր ձեռը, չի, երբ էլ ուզենք կարանք փոխենք։ Բայց ում բերենք փոխենք, մի հատ էլ մտածեք, էլի։ Կյանքում չկա տես մարդ, որ անթերի է։ 30 տարի անթերի ապրում ենք, էլի իդեալական։ Ասում եմ, այս պահին մեր ամենաառաջնային հարցն է։ Մեր վիրավորներին հասանելի գումարները ճիշտ հասնի իրանց տեղը, մեր զոհվածների ընտանիքներին հասնի տեղը, մեկ էլ ես նորից եմ ասում, Ղարաբաղի գումարները, որը գնում է անհատական ընտանիքին կամ բան, դրանք սաղ պետքա թղթով ամեն ինչով ստուգվի։ Այս մարդը եղել է պատերազմի դաշտում, այս մարդը պատերազմել է թե չէ, պատերազմել է Ղուրբան ելնեմ քեզի աղբերս, հալալ ելնի այդ փողը քեզի։ Եթե չես եղել չես արել, պաշոլ քչորտու կոպիտ ասած կներեք, գնաք ու քրտինքով ստեղծի այդ ամեն ինչը։ Այսօր սաղ աշխարհը փողը ուղարկելու է Ղարաբաղ, սաղ աշխարհը փողը օգնությունը ուղարկելու է Ղարաբաղ։ Էլի հարց չկա Ղարաբաղ, բայց խի, բայց աշխարհը այսպես երեխեքին չի ուզում տենա։ Չի ուզում իր նմաններին տենա։ Այդ աշխարհը չի ուզում այս մարդիկ էլ լավ տուն տեղ լնեն։ Թե բան ասма, դե սաղ ես հետեկև, всё, անցավ, գնացիր, ջրվար։ Ինչ ես ապրե, ինչ ես տեսե, ոչ մեկին էլ չի հետաքրքրում։ Կարևորը սաղ հետ ես եկե, դե էտա տենց էր էլի։ Ես ինքս ասում եմ, ու լիքը մարդիկ կան, շատ մարդիկ կան, կլնեն զինվորական, կլնեն զոհվածի հարազատ, կլնի վիրավորի հարազատ։ Մենք հիմա մտքերի փոխանակում ենք անում ու լիքը հարցերի շուրջ քննարկումներ ենք անում ու պատրաստվում ենք պարոն Փաշինյան, թե ձեր հետ հանդիպման, թե ձեր մնացած մարմինների հետ ու հարցեր տանք, հարցերի պատասխանները լսենք, հասկանանք ինչա լինելու մեր հետագան։ Մենք չենք ելնելու աթոռակռիվ կամ չգիտեմ ինչ, այդ աթոռը ով ինչ ոնց, դա մեզի հիմա չի հետաքրքրում։ Մեզ այս պահին հետաքրքրում է մեր զինվորների արժանապատիվ ընթացիկ կյանքն ու մնացած բոլոր ամեն ինչը։ Մեկ էլ մի հատ էլ բան ասեմ, հա, նենց ականջի ծերով այն օրը լսեցի, դե շատ ժամանակ չեմ նայում ոչ մի լուր, ոչ մի բան, որովհետև արդեն չի հետաքրքրում, ամեն մեկը իր սազն առած սազն է նվագում, թե ինչ է ուզում, ինչ չի անում, դա ինձ ինչ որ մի հատ ինչ Մանուկյանա ինչա չեմ անում, ով այն ագնոցա որ մի հատ գործը որ կա, նախկինում են երեխա վախտերս հիշում եմ, դրան տեսել եմ լպրծուն ինչ որ Վազգեն Մանուկյանա ինչա։ Ասենք այդ տականքը լսի այ ուլ, այդ որը տենց արտահայտություն ես անում, այդ 10% անասուն կա, այդ 10% անասունը դուք եք ձեր եղածով, կյանքում չփորձեք, չհամարձակվեք, արա այ ուլեր, հանգարց զոհվածի ընտանիքին կամ հանգարց հպարտ քաղաքացի ասածը բանանեք այդ ձեր աթոռի ու այդ ձեր ինչ-որ կախարդական փայտիկների համար մարդկանց վատաբանեք կամ փնովեք, արա։
Մի մոռացեք ձեր անցյալն էլ ենք տեղյակ, ձեր ապագայից էլ արդեն տեղյակ ենք, որը ոնց եք պաստալի, որ տենակ ինչ կարաք անեք։ Մանուկյան ես ինձ զիբիլ ես, ասում եմ ու ապրում եմ Հայաստանում, եթե կուզենաս կտենանք նորից կասեմ։ Այդ 10%-ը երևի դուք եք, այդ անասունի հոտը։ Մարդիկ այսօր եկել են սրտները սաղ արունոտ մարդկա խփում ես սրտին սրտից արուն չի գալի, նստել եք ինչ անասուն դուս եք տալի, արա։ Ցույց եք անում ինչ քակ ուտում եք կերեք, արա, ձեզի ոչ մեկ ոչի բան չի ասում, բայց մարդկանց անունները խեք մեջբերում անում, արա։ Մարդկանց խեք քանակ նշում, արա, ով եք դուք։ Ով է ձեզ այդ իրավունքը տվել, արա։ Անասուններիդ հետ հելի գնա ինչքան ուզում ես քայլի, արա։ Այ հորդ, չենք տեսե անցյալդ ով ես, արա, ինչ ես արել։ Այ լպրծուն։ Որ մեկին ասեմ, Լևոնից բռնած մինչև ես վերջերս ունտակը հասցրե ոնց հասցրե պարկել եք, արա։ Այսօր եկել եք մարդկանց 10%-ը անասունա չենք կարում հետ բերենք։ Էդի ձեր 10%-ը անասուն, որ մինչև մա ուղեղը չի կարում աշխատի, որ լափել եք հերիքը, արա։ Մի քիչ էլ ազգի մասին մտածեք, այդ տվարներ։ Ժողովուրդ, էլի եմ ասում, մենք այն սերունդն ենք, որ ամեն ինչ տեսել ենք, երկու հատ պատերազմ ենք տեսել, 3 հատ ապրիլյանն էլ հետը, երկրաշարժ ենք տեսել, ամեն ինչ տեսել ենք, հերիքը արդեն, այս տեղներս հասել է, հիմա մնում է մի քիչ մարդկային, մեր հոգեբանական այս վիճակներից դուրս գանք, մի քիչ դատողությունը փոխենք, ու հասկանանք մենք ինչ ենք ուզում այս երկրից, ու ամեն մեկիս արած մանր քայլից այս երկիրը կարա ծաղկի։ Եթե ամեն մեկս սրտացավ լինի ու մի հատ քայլ անի, հաստատ իմացեք այս երկիրը կծաղկի։ Գոնե մենք այսքան դառը դատաստանով անցել ենք, մեր ժառանգները են մեր պուճուր բալեկը, որ վաղը պետք է մեծանան, հայ ասեն ու հայրենասեր մեծանան։ Գոնե այդ երեխեքը ապագա ունենան, գոնե այդ երեխեքը ապրեն մաքրության մեջ։ Սինգապուրը մի քանի տարում դառավ Սինգապուր, որ ոչ մեկ դրա մասին ոչ գիտեր, ոչ լսում էր։ Ինչից էր։ Համախմբած էին, մարդիկ ճիշտ ծրագրեր առաջ բերին, մարդիկ ճիշտ մոտեցում տվին, կողմնակի եկած եկամուտները ճիշտ ծախսեցին։ Թերանում են ախպեր, եկեք հավաքվենք այդքան ասենք ախպեր ջան, բերեք ուղենք էսի։ Ոչ թե հավաքվենք այդքան ասենք աթոռը տու։ Շաբաթը մեկ քելեք աթոռ ուզենք։ Չէ, եկեք ախպեր համախմբենք այդ մարդկանց օգնենք ախպեր ջան։ Ոչ մեկ միանգամից չի դառը բան։ Ես որ ինստիտուտ սովորել եմ, ես միանգամից բժիշկ չեմ եղել։ Տարիներ ու ես իմ ինչքան է անցել, որ ես կարեցել եմ բժիշկ դառնամ։ Ճիշտ է, այսօր չարաբաստիկ բաների պատճառով շատ բաներ են չի եղել, կորցրել են, բայց դե ամեն ինչը միանգամից չի լինում։ Էսի են բանն ասում է 1000 ներողություն, ես մնգնում է 10000 հոգի դանակը վեկալու մնգնում են հետևից, հասկացանք արա։ Ես պրոստը զարմանում եմ են մարդկանց թասիպի ու ինքնասիրության վրա, որ ասենք մարդիկ կարում են ինչ-որ տահաս են, տագետ արտահայտություններ անեն, ու այդ մարդիկ էթում աջակցում են, արա ում եք աջակցում։ Այն մարդում, որ ազգի 10%-ին կովա, անասունա անվանում, ապեր։ Այդքան թասիպ, այդքան ինքնասիրություն չունեք դուք, արա։ Թե ձեր մարդկային տեսակը մենակ 5-ից 10,000 դրամն է կամ $100 է։ Հետքան տղա չկա կարա, թե վախում եք աթոռներից ըտ կնգնեք։ Հələ տղա եղեք, գնացեք խոպան արա, բիզ դրեք ստեղծեք, եթե չեք կարում ստե անեք։ Մենք էլ մի քանի տարի մեզի ոչ մի ձև չթողին, մենք էլ գնացինք դուսը մեր արինք, բայց սոված չմնացինք, ոչ մեկի ձեռի մեջ չնայինք, ոչ մեկ էլ դե կոպիտ ասած 1000 ներողություն չդոմփեց ու բրթեց առաջ։ Հետ եկեք, արա, խելքներդ գլուխներդ հավաքեք։ 5-10 հազար դրամի համար արա,
Մի $2000 որ տան կարող է հորս արև տուն տեղնել մորանա, կարա ձեր։ Ում հարցնում ես, ասում բաբր գործից ես, հակը հանեն գնա ուրիշ տեղ աշխատի։ Ստեղծի ախպեր, վիզ դիր։ Ժողովուրդ կոչ եմ անում բոլոր այն մարդկանց, ովքեր նորմալ դատողություն ունեն, ովքեր նորմալ մտածելակերպ ունեն, ովքեր նորմալ, արես ինչ եղավ, ովքեր նորմալ հասկացողություն ունեն։ Մեզ այսօր պետք է համախմբվել, ճիշտ ու սխալ անել, թերությունները սաղ սենց թղթի վրա սիրուն գրել, պետք եղած ժամանակ դուրը ծեծել, ասել կառավարություն կամ պարոն Փաշինյան կամ Պողոս, մենք եկել ենք, դուք պարտավոր եք մեզ ընդունելու ու մեզ լսելու, մենք էլ պարտավոր ենք, որ ամեն մի ասած առաջարկած ծրագիրը կամ Պողոսը հետևելու ու իր արդյունքին հասցնելու։ Հələ բերեք մի հատ փորձենք այտենց անենք, էլի ժողովուրդ։ Եկեք մի հատ այտենց, այսօր ծնողները մահացածների ինձ ասում են մոտ մի 2000 մարդ իրար հետ ներքին կապով կապի են հելը։ Ասում են ախպեր, էլ տարբերակ չունենք նեղվածությունից ես։ Մենք ուզում ենք մեր երեխեքի նկարները մեծացնենք, բռնենք ձեռներս այդքան հրապարակ, ասենք ժողովուրդ, այս երեխեքը նոր են մահացել։ Հələ 48-ները չի անցե մարդ կա։ Արա ինչ եք ուզում։ Պրոստը ասեմ մի բան, ես այսօր ինձի որ այդ խոսակցությունը եղել է, երևի ինքն էլ հենց հիմա այդ մարդիկ էլ մեջն են ինձ նայում են։ Ես ասել եմ պետք չի էդի անել։ Էդի որ անեն, այսօրվա լրատվականն ու Պողոս Պետրոսը գիտես ոնց շուր կտա։ Նայ զոհվածի ծնողը հելել էր, ուրեմն Նիկոլին քաղաքականության դեմ է, դավայ, ելեք աթոռը պետք է փոխենք։ Ես գնացել եմ հրապարակ մարդկանց ասում եմ, էսի քաղաքական վիճակ չի, լրատվականը բռնում կիսումա մենակ այն պահնակցում, որ ինչ-որ խմած մեկի դոշերից քաշում եմ, ասում եմ, արի լտենամ ով ես, դու ինչ ես տեսել, որ եկել ես ստե սենց ելույթ ես ունենում։ Ինձի սարքին բան, սաբոտաժնի կա, սաբոտաժ է եկե անում, ստե տեսեք ինչ արեց, թազա ռուսական ֆորմով եկել է։ Որովհետև իրանց սա հին մնացած են սենց էփած վիճակներն, հա, որը հիմա բախի այդ մի հատ լրագրող չեք հարցրել, այդ որ լայվս այտենց մինչև երրաբլուր եթում եմ։ Խի մի հատ լրագրող չեր եկե, որ լուսաբան էր, որ այդ զինվորները իջել էին, աշկերները թաց եթում էին երրաբլուր, որտեվ ձեռ չէր տալի էդի։ Էդի ոչ մեկին ձեռ չէր տալի, որ մարդիկ իմանան։ 30 քանի հատ լրագրող էր կայնած, որ մեկին խնդրեցի, մեկը մոտիկ չեկավ, որ այտենց բան անի։ Ու մարդիկ էլ հետս եղել են, ապացույցներն էլ ունեմ։ Ոստիկաններին կես բերան խնդրեցի, շնորհակալ եմ իրանցից։ Ասի ախպեր, սենց բան ենք որոշեմ մենք մեր զինվորներով, ասի ձեր ցավը տանեմ, սաղ ճանապարհը ձեզի ուղեկցելով կտանենք մինչև Եռաբլուր։ Այդ մարդիկ էլ հետներս եկան, խոնարհվեցին մեր զոհերի առաջ, հետ եկան։ Կան մարդիկ, ես պատրաստակամ եմ, ժողովուրդ։ Ես ինձնով մենակով չեմ կարա ոչ մի բան անեմ, ինձ ճիշտ հասկացեք, ես մենակով չեմ կարա վազեմ սաղ տեղերը, ես մենակով չեմ կարա բան անեմ, բայց եթե կան մարդիկ, ովքեր իմ ես ասած գաղափարին համակիր են, էլ եմ ասում, մենք ենք տերը մեր երկրի ոնց են ասում, մենք պտի պահանջատեր ելնենք, մենք պտի մեր ծրագիրը ներկայացնենք ու մեր ծրագրով շարժվենք, մենք պետք է աշխատացնենք, հասկանում եք այդ մարդկանց, մենք պտի այդ ամեն ինչը անենք, ժողովուրդ կներեք ստեղ ինչ-որ ես Իրինա Դեմիրճյան fake site-ը ինչա անհարմար բաներ են գրում, ուշադրություն մի դարձրեք, ես նման տականքներին բանի տեղ չեմ դնում։ Ուղղակի մի հատ բան ասեմ, 1000 ներողություն, ես ինչ որ գրել ես, Իրինա, ինչ ես, Դեմիրճյան ես, ինչ, в общем,
Լսի այ հայվան, այդ չի մտածելակերպը։ Ով որ այսօր կրված տղուն կարա տես բան ասի ու մտածի տես բանա, ամենավերջի անբարոյականի զավակն է ես կասեմ։ Ամենավերջի թափթփուկն է։ Իմ համար Ադրբեջանցուց վերան մարդ է դառնում այդ մարդը։ Այդ տականքներ, այդ թափթփուկներ։ Ասենք, օրինակ հիմա նայեք, ֆեյքա ինչա ինձ չի հետաքրքրում, մտել է, ասենք, իմ ինքնասիրությանը, իմ սրբությանն է բանանում։ Արա այդ տավարի ծնունդ։ Այ անբարոյականի զավակ, 44 օր որ կռվել ենք ընդ դոշ ենք տվել, ձեր նման թափթփուկների համար ենք արել, որ ձեր նման վիժվածքները այսօր կյանքում գոյություն ունենան, ապրեն, արա։ Արա այս զբլի վրիշաներ, Ժողովուրդ ջան, խնդրում եմ նման բաները, եթե բանա բլոկ արեք կամ փակեք, չգիտեմ ինչ, որ ես ավելի հունից դուրս չգամ, էլի կոպիտ ասած։ Միակ ես 24 ժամ հասանելի եմ, ժողովուրդ ջան։ Ու մենակ ես որ ասում եմ, ես մենակ չեմ։ Ես ունեմ լիքը զինվորական ընկերներ, ովքեր իմ կողքն են, մենք իրար կողք ենք, որովհետև մենք տեսել ենք այդ ամեն ցավն ու տառապանքը, մենք կյանքում այդ ցավից ելնելով չենք կարա իրարից հեռու մնանք ու իրար կորցնենք, որովհետև մեր տեսածը կյանքն ու կռիվն է եղել իսկական, որ ամեն վարքյան մեկս մեկից կարայինք կորցնեինք։ Այդտենց ընկերներ ունեմ, ես շնորհակալ եմ իրանց կյանքին մեռնեմ, ովքեր չկան նորից ասում եմ, խոնարհվում եմ իրանց շիրիմներին, ովքեր էլ վիրավոր են իմ ընկերներից, շուտապույտ ապակինում, ես իրանց կյանքին մեռնեմ։ Ժողովուրդ ջան, 24 ժամ հասանելի եմ։ Լուբոյ հարցի շուրջ կարանք քննարկենք։ Ունենք իրավաբան ընկերներ, ունենք նախարարության, ասենք, անձնակազմից, ովքեր հասկանում են, գիտեն ինչը ոնց է։ Քննարկենք, հասկանանք մենք ինչ ենք ուզում, մենք ինչի ենք ուզում հասնենք։ Մենք չենք ուզում քաղաքական թեմաներ, մեզ պետք չի, ես էլ եմ ասում, եթե մարդ կա, որ իմ հետ պետք է զանգի կամ գրի քաղաքական, խնդրում եմ ինձ ոչ զանգեք, ոչ գրեք։ Ուղղակի զուտ, որ մեր երկիրը այս ճգնաժամից հանենք, որ մեր այս երեխեքի հարցերը կարենանք ճիշտ լուծենք ու մենք կարենանք մեր այս կառավարությունն է, չգիտեմ, ընդեղ ղեկավարությունն է, ինչն է, ինչով կարանք ոչ թե աջակցենք, այլ իրանց սխալները իրանց ցույց տանք, որ էսի սխալ է, ճիշտը սենց կարելի է անել ու պահանջատեր ելնելով մեր երկիրը սկսենք աճացնել։ Նորից եմ ասում, ժողովուրդ ջան, եթե կան մարդիկ, ովքեր կարան ինձի ցուցակ տվյալ տան Ղարաբաղի հետ, մասայի հետ կապված այդ գումարային հարցերով, ինձ ինֆորմացիա տվեք, ես ասում եմ, ով որ փախել է, չի ծառայել, ինքը արժանի չի մի լումա ստանալու։ Ու ես այս հարցը նամակով ուղարկելու եմ թե Ղարաբաղ, թե ստեղ, որ այս հարցին լուրջ մոտենան ու լուրջ մանանեն։ Շատ բաներ կա, որ խոսամ, կասեք, վայ, սենց անում Ղարաբաղցիքի հետ կապված, ընենց է, չէ։ Ինչ տեսել եմ, ինչ կաշվից վրա տեսել եմ, էդի կարամ պարզ ասեմ, պրոստը չեմ ուզում ասեմ։ Էն որ մարդիկ տուն չունեին, ապրելու տեղ չունեին, եկել էին ստե իմ ընտանիքը ու իմ ընկերները ու մնացած բոլորը Ռուսաստանից բռնած աջակցում էին, որ մարդկանց օգտագործած լվացքի մեքենա են տանում, որ ասում են չունեն գոնե յոլայթան, այս չեք դուք, ես սրանով պտի լվամ, հա, արա, խի պտի չլվաս, այդ աղա, 44 օր ես ոչ չի բան չեմ լվացել այդ հողի համար։ Այդ այս մարդկանց այսօր ինչ-որ օգնություններ է հասնելու, տուն ու տեղ է հասնելու, խի ախպեր, խի, բացատրեք, ասեք ախպեր, դու սխալ ես, ճիշտ է էսա, ես ընդունեմ, ասեմ հա ախպեր ջան, ես սխալ եմ, դուք ճիշտ եք, խի բայց, ու տես լիքը, ընգերս իր երկու արգանի տունը տալիս է, որ մնան, նկարում են, վերջում ֆռում են, մենք այս տունը չենք ուզում, ասում է, բայց խի երկու արգանի տունը, դուք երկրորդ հարգում սանհանգույց չունեք, դե կներեք էլի,
Մի խոսքով ժողովուրդ ջան, չեմ ուզում շատ ձեզից ձանձրացնեմ, չեմ ուզում շատ տարածվեմ, էլի հույսով եմ առիթ կլինի կխոսանք։ Հայրենիքը էլի եմ ասում, սկսվում է ձեզանից, եկեք չմոռանանք ամենակարևորը։ Ու անուններով չեմ տալիս, ու ով աջակցել է, ով ինչ որ արել է, բոլորն էլ իրանց աչքով տեսել են, որ ուր է հասնում իրանց աջակցությունը, ով ցանկացել է իրանց աջակցությունը տեղադրվել է իմ էջում, նաև հիմա Մոսկվայից մեր հայերից ինձ հետևում են, որ հեսա վաղը կամ մյուս օր ապրանքը էլի գալի, իրանց աջակցությունն է մեր վիրավորներին, մեր անապահովներին, շնորհակալությունս եմ ուզում հայտնեմ, ժողովուրդ ջան, շնորհակալ ենք ձեզանից։ Միակ խնդրանքը ասում եմ, իմ մոտ ամեն ինչը թափանցիկ է, ով ուզում է տեղադրում եմ, ով չի ուզում զանգում ենք, զինվորի հետ էլ է խոսում եւ այլն, իմ միակ նպատակը, որ ամեն մի լուման ծառայի մեր երեխեքին։